Զինվորի զենքը ճշմարտությունն է, թիրախը արդարությունն է։ Ամբողջ տարածությունը վերածվում է մարտադաշտի եւ հետեւաբար իրանք պիտի պաշտպանեն իրանց առաջնահերթ։ Ստրուկը կարոտում է ստրկությունը։ Մենք իրավունք չունենք այս հողի վրա ապրենք այս ձևով, էլի։ Թուրքերը երազանք ուզում են իրականություն դարձնել։ Մեծ քանակությամբ բռնաբարություններ էին եղել։ Օրը 1000 հոգու սպանում ես, Քյարպինջը գլխին ընկնում է, ինքը գոռում է, ախ, անհնար է Արցախը անկախության ճանապարհով տանելը։ Կապիտուլյացիա բառը 40 օրից է չենք ընդունելու։ Դրանով այսօր հայ ազգը զբաղված։ Իր սրբությունները մասամբ ասում է կարակ ոտնահարեք, էլի։ Բարև ձեզ։ Եկեք մի փոքր փորձենք ծանոթացնենք մեր լսարանին ձեզ։ Ես ձեզ ճանաչում եմ որպես Instigate կազմակերպության համահիմնադիր, իրական դպրոցի համահիմնադիր եւ գիտեմ, որ դուք շատ ակտիվ ներգրաված եք ՈՄԱ-ի աշխատանքների մեջ եւ նոր տենց խոսք ունենք Vokezen, չգիտեմ, գաղափարախոսությունը դա պլատֆորմա է, կպատմեք մի քիչ ինչի վրա է հիմա ձեր ֆոկուսը։ Այդ կառույցները, որ նշեցիք, իրանց մասնագիտական պարտականություններից բացի ինժեներական աշխատանք եւ ուսուցում զբաղվում են համապարփակ պաշտպանական համակարգով, այդ Vokezen-ով եւ ինքը որպես հարթակ չէ, այլ հակառակը բոլոր կառույցները դրանով պիտի զբաղվեն։ Ինքը առանց բոլոր կառույցների դրանով զբաղվելու ոչ մի բան է։ Vokezen-ը, այսինքն ինքը գաղափար է։ Այո, ինքը գաղափար է եւ ոչ թե ինչ որ կառույց, որին պետք է ենթարկվեն կամ ծառայեն բոլորը, այլ բոլորը ծառայում են այդ գաղափարին։ Դրանով ինքը գոյություն ունի, այլապես ինքը գոյություն չունի։ Եվ իր էությամբ, քանի որ համապարփակ պաշտպանությունը ապակենտրոնացված երևույթ է, ապա ինքը իրան սազում է, որ ինքը տենց գաղափարել մնա, ոչ թե ինչ որ մեկը ասի ես այդ համակարգող մարմինն եմ, մյուսը ասի ես դրամերն եմ հավաքելու, ես ֆինանսավորեմ, մյուսը ասի բոլորն էլ պիտի եւ դրամ հավաքեն եւ ֆինանսավորեն եւ նախագծեր մշակեն իրանց անձնական ուսուցումից սկսած զենք օգտագործել, խելացի զենքեր օգտագործել, վերջացրած դրանց ուրիշներին նպաստելով, որ սովորեն, դրանց համար ֆինանսավորում հաստատել, բոլորս ենք անում, անմեկս մեր մասով։ Իրական դպրոցը որպես կրթական հաստատություն, իր կրթական ծրագրերն է ուղղորդում դրան եւ իր եկած, ասենք, օգնությունը, ասենք, ենթադրենք իրան օգնում են, որ ինքը մարզեր այցելի մարզերում օգնում է, որպեսզի ինքնապաշտպանությունը կազմակերպեն։ Տարածքային պաշտպանություն, այսինքն Vokezen-ի էությունը ոչ կանոնավոր պաշտպանության միջոցների կամ սովորական բնակչության քաղաքացիական պաշտպանություն բառերը կան։ Ընկերներ, մենք ձեզ համար հոյակապ նորություն ենք պատրաստել։ Սովորիր on-line ուսուցման նոր ծրագրի մեկնարկ է տվել։ Այն նվիրված է Telegram-ում առաջ խաղացմանը։ Խմբերի ձևավորումն արդեն սկսվել է։ Ինչու Telegram։ Telegram-ի լսարանը գերազանցել է 1 միլիարդ օգտատերերի շեմը։ Այս տարվա ընթացքում Telegram-ի աճը կազմել է 63%։ Իսկ շատ երկրներում Telegram-ը ամենահայտնի մեսենջերների եւ սոցիալական ցանցերի եռյակում է։ Ինչ եք սովորելու, եթե անցնեք առաջ խաղացում Telegram-ում դասընթացը։ Առաջին, ստեղծել ալիքներ եւ 0-ից քիչ գումարով դրանցում հազարավոր հետևորդների ներգրավել։ Երկրորդ, Telegram ալիքներում պասիվ գովազդից ամսական $1500-ից սկսած գումար վաստակել։ Երրորդ, խթանել այլ հաճախորդների բիզնեսը Telegram-ում եւ Telegram մարքեթինգի ծառայությունների մատուցման դիմաց ամսական մի քանի $1000 վաստակել։ Չորրորդ, խթանել ձեր սեփական բիզնեսը եւ հաճախորդների հսկայական հոսք ներգրավել։ Անկախ նրանից, թե ինչով եք զբաղվում, շինարարական ամբարձիչների վաճառքով, թե գեղեցկության սրահով, Telegram-ում ցանկացած բիզնեսի համար հաճախորդներ կան։ Դե իսկ հիմա ամենակարևորի մասին, ինչպես է իրականացվում ուսուցումը եւ որքան այն արժե։ Ուսուցումն անցկացվում է ամբողջովին on-line, Telegram bot-ի ներսում։ Դուք կարող եք սովորել ցանկացած ժամի եւ ցանկացած վայրում։ Կուրսը բաղկացած է 7 վիդեո դասընթացից եւ 100 on-line թեստերից։ Աշակերտները նետվորքինգի համար միավորվում են փոքր թիմերի։ Դասընթացի ամբողջական ուսուցումը միջինում տևում է 2 շաբաթ, իսկ արժեքը ինչպես միշտ ծիծաղելի է։ Դասընթացի, առցանց թեստերի եւ թիմային աշխատանքի լիարժեք հասանելիությունը արժե ընդամենը $75։ Վճարումը միանվագ է, իսկ դասընթացին հասանելիությունը մշտական։ Կարող եք այն վերանայել, որքան կցանկանաք։ Ընկերներ, դուք կարող եք անվերջ հետաձգել եւ սկսելու համար
հարմար ժամանակ փնտրել։ Սակայն ավելի լավ ժամանակ, քան այսօր, չի կարող լինել, քանի որ մենք չգիտենք, թե ինչ կլինի վաղը։ Այսօր դեռ հնարավորություն կա մտնել Telegram եւ այնտեղ ձեր ուրույն տեղը զբաղեցնել, ինչպես նախկինում Instagram-ում էր, բայց կգա մի պահ, երբ Telegram-ում բոլոր ուղղություններով ներկայացվածություն արդեն զբաղված կլինի։ Եվ ուրեմն, հիմա ժամանակ մի կորցրեք, անցեք հղումով, սովորիր .online/telegram, մուտքի հնարավորություն ստացեք դեպի առաջին անվճար դասը, որը վերաբերվում է Telegram-ի հիմունքներին։ Գործեք։ Համապարփակ պաշտպանություն։ Վերջերս շատ է խոսվում, հա, դրա մասին։ Մի քիչ ավելի կոնկրետ, եթե ասենք, ինչը ներառում իր մեջ, այսինքն ինչ պետք է լինի։ Բարեբախտաբար, ի տարբերություն շատ հասկացությունների շատ կոնկրետ է, գրած է մի քանի 100 էջով փաստաթուղթ, ՆԱՏՕ-ի հատուկ նշանակության այդ գործողությունները զբաղվող աշխատանքային խումբն է ստեղծել այն պետությունների համար, ովքեր առանձին են, չեն հանդիսանում որևէ պետության պաշտպանական համակարգի մաս, այլ առանձին են, եւ հետեւաբար իրանք պիտի պաշտպանեն իրանց առաջնահերթ, եւ ավելին ասեմ, այն պետությունների համար, որոնք հենց հաստատիխտի ներածության մեջ գրած է, ինքնիշխան են, եւ ուզում են պահպանեն իրանց ինքնիշխանությունը, եւ հետեւաբար այդ ինքնիշխանության նկատմամբ հարցակումները իրանց բոլոր հովանավորների կողմից, ովքեր ասում են մենք ձեր անվտանգությունը կպահենք բան, այդ ձևի հովանավորներից սկսած վերջացած ուղղակի հարցակումներով իրանց ինքնիշխանության վրա միշտ լինելու են ոտնձգություններ եւ այդ փաստաթուղթը ասում է ինչպես որ առաջինը այն հարցին թե հնարավոր է արդյոք անկախ առանձին ինքնիշխան պետությանը գոյատևել այդ աշխարհաքաղաքական ուժային կենտրոնների մշտական հարցակումների ներքո այդ հարցին է պատասխան տալի եւ հետո ասում է ոնց։ Ասում է որ այսինքն առաջի հարցին դրական է պատասխանում, հա, ասում է հնարավոր է եւ օրինակներն էլ մենք գիտենք որ հնարավոր է եւ փաստաթուղթն էլ արդեն ասում է ինչպես։ Իր ասածով են ոնց որ այդ սարքում կամ ինքը նկարագրում է թե ինչպես են սարքել։ Իսկ այնտեղ ինչ որ ուղղություններ կան, որի վրա պետք է ուշադրություն դարձնել։ Այո, ռազմավարական ուղղությունները նշած են, համարյա բոլոր շերտերի վրա, սկսած մասնագետների պատրաստումից, տեղեկատվական անվտանգություն այնտեղ կա միայն, ասենք, հրազենի մասին չի խոսքը, հատկապես ժամանակակից պատերազմներում, որտեղ մոխրագույն վիճակ է, չես հասկանում պատերազմը թե խաղաղություն, եւ հարցակումներն էլ ուղղակիորեն միայն զենքով չեն, քեզ ոչնչացնում, քո ինքնությունը կանա ոչնչացնել, մսացուն մնա տեղը, բայց դու այլևս ոչ քո լեզվով խոսես, ոչ քո կրոնը դավանես, ոչ քո սրբությունները, այլևս սրբություն համարվեն քո համար, ուրիշների կրոնը բերես ստեղ դավանելու, ուղղակի եւ ճակերտավոր իմաստներով, այդ բոլոր տեսակի համար հարցակումներին դիմակայելու համար քո պաշտոնական կանոնավոր զորքերը եւ պաշտպանությունը կլինի դա մշակույթի նախարարություն, որտեղ մշակութային հարցակումներին պետք է դիմանաս, թե պաշտպանության նախարարություն, որտեղ բանի հարցակումներին ռազմական պիտի ռազմի նախարարություն, հա ճիշտ անունը։ Նրանք վախում են դրա մրան들ային պաշտպանության, բայց այդ հռոմիկ պապից կաթոլիկ լինելու բանն է, էլի։ Այսինքն որ նախարարությունը ուզում ալնի դրանց գումարային պաշարները իրանց իսկ ոլորտում կազմում են պետության ընդհանուր պաշարների շատ չնչին տոկոսը, մի քանի տոկոսը։ 90-ից ավել տոկոս այդ սովորական բնակչությունն է։ Եթե ամեն մարդ իր տանը իր երեխուն Սասունցի Դավիթ չկարդա, փոքր հասակում ճիշտ հեքիաթները չպատմի, մշակույթի նախարարությունը ինչ ուզում է անի։ Եվ հակառակը, ինչքան ուզում է վնաս տա մշակույթի նախարարությունը հայտարարելով ամենաթողություն եւ դրա անունը դնելով, չգիտեմ, ծիրուն բառեր են կպցնում, շուկան է դա ուզում բան ասենք։ Ռաբիզ երաշտի խոսքերն են էլի ասում, խես էս արաբական երկը թարգմանել հայերեն երկում, ասում է դե պատվիրատուն է դա ուզում, այդ նույն բանը ինչ որ Ռաբիզ, սուտի Ռաբիզ երաժիշտն է ասում, սուտ է խոսում եւ ինքը իրականում ապականում է, ինքը կարար է ուրիշ բան էլի դաստիարակել իր ապա։ Այդ նույն բանը անում է նաեւ մշակույթի նախարարը, հա ինչքան էլ այդ վատ իրանք վարվեն, միևնույն այդ բնակչությունը պաշտպանվի, ինքը իր երեխեքին, իր պապերի ձևը ու սրբությունները ավանդի, ոչ մի վնասել չի կարա հասցնի, որովհետև իր հնարավորությունները մի քանի տոկոս են, 98% դա բնակչությունն է, դու ինչ ես քո երեխուն սովորացնում։ Այսինքն երամսյա հավաքներին, որ տանեն կրակել սովորացնեն, դա 2%-ին, մաքսիմում 6%-ին լավ կհասցնեն տանեն։ Մնացած 90-ից ավել տոկոսին չեն կարողանա տանել։ Պետ բյուջեում այդքան փող չկա, ոչ մի պետության բյուջե։ Այսինքն համապարփակը բացատրում է, որ ոչ մի պետության բյուջեում
Ող չկա որ քո բնակչության 90%-ին սարքի զինվոր, գրագետ, կրող քո ազգային արժեքների, սրբությունների պահապան։ Ինքը բնականաբար այդ չի կարելի 10%-ից ավել անել։ 90% այդ քո ընտանիքները պետք է անեն, եթե դեռ չես քայքայել ընտանիքի հասկացությունը կամ այլ խմբավորումները։ Եկեղեցին պետք է անի դեպ համապարփակի մեջ մեծ եւ կարեւորագույն դեր ունի բոլոր ինստիտուցիաները, այդ թվում եւ եկեղեցին։ Եվ կրթությունն անդես շատ կարևոր, եւ մշակույթը, եւ կրոնը, բոլոր բաղադրիչները եւ իրանց համապատասխան կառույցները։ Հենց այդ պատճառով է կոչվում է համապարփակ։ Դուք ասացիք, որ 2% կամ 5%-ն է բնակչության մասնակցում այդ ռազմական կամ չգիտեմ, այտենց այդ գործողությունների մեջ, իսկ պետք է ներգրավել մինչև 100% բնակչությունը, բայց այն տեղեկատվական դաշտը, որ ես հիմա տեսնում եմ Հայաստանում, ինձ թվում է, որ ավելի շատ դեպի պարակտում է գնում, այսինքն այտենց ոչ թե մենք միավորում ենք իրար, այլ պարակտում ենք իրար ու նաև ասացիք, որ տեղեկատվական ոլորտում էլ պետք է կարողանանք պաշտպանվենք, համապարփակ պաշտպանությունը տեղեկատվական ոլորտում ինչ է առաջարկում, այսինքն ինչ պետք է մենք անենք, որ կարողանանք պաշտպանվենք այդտեղ, որովհետև եթե մենք այդ ոլորտում չկարողացանք պաշտպանվենք, մնացած ոլորտները արդեն էլի դուք նշեցիք, երկրորդական կարան դառնան, չէ՞։ Մի քանի ճշգրտում անեմ ասածից։ Առաջինը ես նկատում եմ, որ ասում եմ 5.95 կամ 2% եւ 98%, ոչ թե կրկին ունեմ, որ մեզ հաջողվել է 2%-ին ներառել համապարփակի մեջ եւ 98-ին չենք, այլ համապարփակի հենց փաստաթուղթը դասագիրքը ասում է, որ քո պետական ստրուկտուրաները քո ընդհանուր ներուժի 2%-ն են, իսկ ոչ պետական ստրուկտուրաները փոքր միջին ձեռնարկություններ, ՍՊԸ-ներ, հիմնադրամներ, կուսակցություններ, գյուղատնտեսություններ, անհատ ձեռնարկությունները դրանք քո ընդհանուր ներուժի 98%-ն Հա, է։ հասկացա։ Եվ համապարփակը այդ 98%-ին է վերաբերվում։ Ինքը ասում է բանակին հանգիստ թողեք, ազգային անվտանգության զորքերին սահմանապահ ծառայությունը, MЧՍ-ը, ոստիկանական զորքերը, որ պայթի տրակի sense միլիտարիզացված գերպետություն ունենաց, միևնույնն է, մի 10%-ից չի անցնելու քո ներուժի, որ բանը պետական ստրուկտուրաներն են։ Այն մնացածի մասին է համապարփակը։ Պետությունը թող պետականով զբաղվի, ասում է, բայց համապարփակ պաշտպանությունն է քո ազգի բնակչության դիմակայությունն է, երբ որ քո վրա արդեն այդ ուժային կենտրոնները լրիվ հարձակում են գործում։ Ոչ միայն այն բուն հարձակման ժամանակ, այլ մինչև այդ հարձակումը դու պետք է այդ գործերը արած լինես, որ քո վրա ուղղակի չհարձակվեն կամ հարձակման դեպքում արդյունավետ չլինի։ Եթե դու կարողացել ես մշակութային դաշտում ստեղծես առողջ այդ 98%-ը իրանց երեխեքին նորմալ մեծացնեն իրանց պապերի պես, այսինքն իրանց սրբությունները չփոխարինեն օտար երկրների սրբություններով, այլ իրանց տեսակը պահեն, ապա քո մշակույթի նախարարությունը, եթե ուզենա էլ փչացնի, չի կարա փչացնի, օտար երկրա հարձակումները քարոզչական, իրանք կհանդիպեն այդ ահռելի այդ ժողովրդի իմունիտետին, որտեղ ինքը ունի այդ արդեն, իր մոտ պաշտպան։ Ոնց որ բոլորը զինված են, բոլորը նկուղում անհրաժեշտ ուտելիքը ունեն, պատրաստ են 4 ամիս առանց կենտրոնի, կենտրոնը մի հատ իրանց ռադիո վերջի կապը տալիս է, ասում է Ժորժ ջան, սկսվեց պարտիզանական։ Մեր վրա հարձակվել են, սա վերջի ռադիո հաղորդումն է, կռվեք մինչև վերջի փամփուշտը, կհանդիպենք հաղթանակից հետո։ Ու կենտրոնը վերանում է, ամբողջ տարածությունը վերածվում է մարտադաշտի, բացեք Սիրիա, Ուկրաինա, բան, նայեք ինչի է վերածվում ամբողջ տարածությունը եւ դիմակայում է, ոչ թե 2 ամսից հայտարարում է կապիտուլյացիա։ Կապիտուլյացիա բառը արգելվում է, կենտրոնը մի հատ հրաման է տալի բոլոր այդ թվում պաշտոնական կենտրոնները, ասենք Շվեյցարիայի գլխավոր շտաբի հրամանատարը հավաքում է բոլոր հրամանատարներին, ասում է սա վերջի հանդիպումն է, հանկարծ որ մեզանից կապիտուլյացիայի հրաման ստանաք, չկատարեք, կռվեք մինչև վերջի փամփուշտ։ Իսկ ինչքանով է հնարավոր է համապարփակ պաշտպանությունը կազմակերպել պարալել պետական կառույցներին, այսինքն ի՞նչ է պետք դրա համար անել։ Պետք է պետության կառույցները ներգրավեն այս գործի մեջ։ Համարյա բոլոր հարցերին կարող եմ մի հատ նախադասությունով սկսել պատասխանել, որը հիմա կասեմ, չեմ կրկնի, գրքում գրած է այդ Մեզ մնում է ընդհանրապես կարդալ ու անել, copy paste անելու համար էլ ուղեղ պետք չի ախպեր։ Դա կարանք հանգիստ անենք, բայց կարող եմ նաև ինչ որ չափով փորձել դա լուսաբանել, այո, բոլոր շերտերում է, ինչպես ասացի, եւ մշակութային, եւ կարողական, եւ կրոնական, եւ պատճառաբանական շերտերում, եւ բուն գործողությունների պրակտիկ շերտերում, եւ պետության ներկայացում, այսինքն լոբբինգ կառույցներն է դա պետք է անեն։ Կուսակցությունները պետք է դա մտցնեն իրանց օրակարգերում։
իրանց մրցակից կուսակցությունների հետ մրցեն այդ դրանով, այդ որ ասում եք պարակտված է դաշտը, լավ է, թող պարակտված էլ մնա։ Թող երկու մրցակից ընկերություն, որոնք ասենք IT ընկերություն են, իրար չեն սիրում, իրար մրցում են, թող նաև մրցեն իրանց նկուղները, ով է ավելի լավ սարքել ապաստարան եւ իրանց գովազդան եւ ասեն մեկեկի մոտ աշխատեք, իրա մոտ մի գնացեք, որտեվ իմ մոտ ես իմ անձնակազմին բոլորիդ իմ հաշվին կուղարկեմ հրաձգության, դուք պետք չի փամփուշտի փող ծախսեք ձեր աշխատավարձից, ես ձեր աշխատանքի ընթացքում կթողեմ 10 օր ոմա գնաք, արձակուրդայիններից չեմ պահի, դուք ձեր հաշվին չպետք է արձակուրդ վերցնեք, որ գնաք ոմա պարապեք, այսինքն իրար չսիրողներով պարակտված, միևնույնն է, իրանք կարող են կամ բոլորը միասին ստրկությամբ զբաղվել ու կարոտել իրանց սապոգին, կարող են բոլորը միասին էլ իրար չսիրողներով համապարփակով զբաղվել եւ ստանալ ինքնիշխան պետություն, վաստակել իրավունքը, վաստակել այդ ինքնիշխանությունը, խաղաղությունը։ Իսկ ինչ ֆունկցիա ունի աշխարհազորը Հայաստանում, ունի ինչ-որ ֆունկցիա թե չունի եւ ինչն է պետք փոխել այդ ուղղությունում։ Աշխարհազոր այն համակարգը, որը այս պահին գործում է Հայաստանում, ստեղծվել է ոչ թե բարի կամքով, այլ շատ ռեակտիվ ձևով, երբ որ կենտրոնական շտաբը մտածեց ստեղծի գործող պահեստազոր active reserve որպես դրան պատասխան ՊՆ-ն, որը մրցակցության մեջ էր գենշտաբի հետ, արագ թափով սենց առանց երկար մտածելու ստեղծեց աշխարհազորի մասին օրենքը, կիսատ պռատ դա ուղարկեց նախարարություն, հաստատեց եւ այլն ուղարկեց համայնքներին Ենթադրաբար աշխարհազորը պիտի ենթարկվի քաղաքացիական բանին, պատերազմի ժամանակ պարտիզանական արդեն վիճակներում պիտի համայնքապետները ղեկավարեն աշխարհազորին։ Իրականում պատերազմական ժամանակ միասին են աշխատում, ՊՆ-ին է սկսում ենթարկվել, բայց խաղաղ ժամանակ հաստատ համայնքապետերն են որոշում եւ այնտեղ դե գլխավոր հարցը որն է պետության ստրուկտուրան, բյուջեն ով է կիսելու, кто будет распиливать бюджет։ Հիմա քանի որ գումարը գնում է համայնքապետարան, համայնքապետն է որոշում ում աշխատավարձ տա իր բարեկամներից, ում նշանակի աշխարհազորի պատասխանատու, գտնում է մի հատ դե քիչ չեն մարզերում մարդիկ, ովքեր տարբեր առիթներով մասնակցել են մարտերի, մի բարեկամի գտնում նշանակում է, այն մնացածը ում որ չի ներգրավել այդ ամեն ինչի մեջ, ասում են հա էլի մարզպետը մեկին իր բարեկամներից եւս մի հատ հաստիկ կաժոնի առաջացավ, որտեղ մեկին պետք է դնեն ասենք աշխատավարձ ստանա եւ վերջակետ, այսինքն աշխարհազորը դրանով ավարտվեց։ Եթե դրված էին մարդիկ, ովքեր իրոք ու մեծ մասով Հայաստանում տենց է, այսինքն աշխարհազորը դա տենց ձևական բնույթ է կրում։ Ձևական որն է թղթաբանությունը, աշխատում աշխատավարձները, գնում են մարդիկ իրոք այդ հաստիկներին, նշանակված են շատ տեղերում, որտեղ արդեն դանակը ոսկորին է հազել, նույնիսկ գործ են անում։ Իսկ ինչ գործեր պետք է անեն։ Ինչ գործով պետք է զբաղվեն։ Աշխարհազոր այդ պետք է որոշեր նա ով որ ստեղծել է աշխարհազորը, բայց ուղղակի քանի որ գնացել է կիսատ պռատ սարքած փաստաթուղթ, կիսատ պռատ հրաման, ես կարամ ասեմ ինչով պիտի զբաղվի, բայց այդ հրաման տվողը ես չեմ եղել, ոչ էլ գիտեմ իրանց գլխին ինչ էր։ Իրանք փորձում էին ուղղակի գործող պահեստազորի այդ process-ներին հակակշիռ process-ներ ստեղծեն եւ ստեղծեցին այդ աշխարհազորը ուշացած, կիսատ եւ իրականացվեց ոչ թե ճիշտ կամ սխալ, այլ ոնց կստացվի այտենց, այսինքն ամեն մարզում մի ձև։ Հիմա ամենաշատը ճնշման տակասյունիքի մարզը, եթե չհաշվենք Արցախի մարզը, որտեղ չգիտեմ այդ հրամանը ոնց է գնացի, այնտեղ ոնց է կազմավորվել, Սյունիքը ուղղակիորեն է ենթարկվում, այնտեղ քիչ թե շատ, ասենք, այդ սահմանամերձ գյուղերում մենք հանդիպել ենք աշխարհազորի պատասխանատուներին, հրամանատարների, ովքեր որ իրոք գործ են անում, իրոք զինանոցին հետևում են, որ զենք այնտեղ իրոք լինի, մարդը քանակով համապատասխանի իրանց գյուղի այն մարդկանց, ովքեր իրոք պաշտպանությանը մասնակցելու են։ Այդ խնդիրներով բոլորով զբաղվող եզակի մարդիկ կան, որոնք այնքան մոտ են սահման, ասենք GPS-ով Թուրքիա եկել է իրանց տուն է մտել, երեխան խաղում է Բաքում, թուրք հրամանատարը մտնում է տուն, ասում է ձեր մեծը ով է այստեղ։ Իսկ մարդը ասում է, որ զանգեմ Երևան, ասեմ մեծ ընդեղ է, ասեմ տնիցը դուրս արի։ Հիմա ինչ ասում եմ, մեծը ես եմ։ Հիմա այս զինվորը ասում է դե որ դու ես մեծը, ինձ հրամայված է գալ այստեղ դիրքավորվել ես քո տարածքում, էլի, այս տանդ մեջ GPS-ով էսի մերն է, էլի։ Դու ասա ինձ հիմա դուրս ես գալի տնից հետ, թե ինձ ասում ես հետ եթամ։ Ես հետ կգնամ իմ հրամանատարին կզեկուցեմ, որ չեն դուրս եկել, էլի։ Ինձ ասա ինչ անեմ, ռազոր մեծը դու ես, այս մարդը։ Այդտենց վիճակում որ հայտնվում են։ Մինչև այդ ասում էին դե սյունեցիք էլ էլի, մնաց երևանցիներից շատ չեն տարբերվում, անբարոյականությամբ էլ, անհոգությամբ էլ կամ անհոգ անբարոյականությամբ, ոնց կուզեք անունը դրեք, իրանք չեն տարբերվում երևանցիներից։ Մինչև իրանց տունը չհասնի, թուրք իրանք չեն հասկանում։ Իրանք էլ են այս 30 տարին ասում
հորադիզը հանձնման ենթակա տարածք է։ Չէին մտածում, որ այդ նշանակում է, որ Գորիսից կապան էլ չեն կարելի քշել։ Երբ որ հետո տեսել են դա ինչ է նշանակում, արդեն ուշ է։ Կանեն Վարդանյան պատմում է, չէ, ասում է մարդը քայլում է, քյարպինջը գլխին ընկնում է, ինքը գոռում է, ախ, բայց չի մտածում, խի ընկավ։ Ինչ անի, որ երկրորդը չեն գնի իր վրա։ Այդտենց են ապրում։ Գալիս է, հասնում է թուրքը GPS-ով իրացնում, նոր հասկանում են, որ վայ, փաստորեն որ ասում են հորադիզը հանձնել, պետք է էս էլ նշանակում։ Այ հիմա ասում եմ հասկացա։ Իսկ եթե մենք խոսենք ինչ որ տարբեր նախագծերի մասին, որոնք որ կարելի է բնորոշել որպես մաս համապարփակ պաշտպանության, ինչ նախագծեր Հայաստանում արդեն կան, որի մասին որ կարելի է խոսալ, եւ ինչին ուշադրություն դարձնի լսարան, այսինքն մասնակցի կամ աջակցի, ինչ նախագծեր կան Հայաստանում։ Ուրեմն առաջի եւ ամենահայտնի նախագիծը ողջ մնալու արվեստը այդ մարզաձև ասեմ, մարտարվեստ ասեմ, թե ինչ արվեստ, ողջ մնալու արվեստ երևույթի տարածումն է, շնորհիվ հենց ողջ մնալու արվեստի կազմակերպության, հենց այդ անունը կրող կազմակերպության այդ երևույթ դառավ դա եւ հիմնական բազմաթիվ կազմակերպություններ, որոնք այդ անունը չեն կրում, բայց զբաղված են այդ արվեստի զարգացումով եւ իրենք ցանցային են, այսինքն չեն ենթարկվում մի կենտրոնին, մի տեղից իրաց չի լինի ոչնչացնել։ Եվ դա մեծագույն հաղթանակ է։ Իրանք իրար չեն սիրում, իրար հետ չեն հավաքվում, ընդհանուր քննարկումներ անեն։ Դրա պատճառով թույլ են, օրինակ, կառավարությանը չեն կարող նորմալ այդ լոբինգը անեն, չեն ստեղծում լոբինգ կառույց, բայց դրական կողմն է, որ այդ ապակենտրոնացվածությունը բերում է նրան, որ մի տեղից իրանք չի լինի ոչնչացնել, հակառակորդը մի տեղ չունի խփել։ Ինքը կարող ամբողջ ոմա հասարակական կազմակերպությունը փակել տա միջազգային դատարաններով, չգիտեմ ինչերով, բայց չի կարող։ Բայց գաղափարը չի կարող սպանել։ Արդեն այն մյուս դժգույն իրարից անկախ կառույցներ են։ Հիմա իրանց մնում է ուղղակի գրագիտությունը քիչ բավականացնի, որ մի հատ միություն ստեղծեն ոլորտային, ոնց որ UIT-ն է իրանց լոբինգի համար։ Նա մի քանի կուսակցություն ստեղծեն, որոնք իրար էլի կրծեն, ձեր ասած պարակտված, բայց բոլորը կբրթեն իրանց աջենդաները առաջ կամ իրանց կուսակցական ընկերներին կտան։ Մեր մոտ այդ առումով անգրագիտություն է, էլի մի քիչ, այսինքն ոնց որ մենք գործ ենք անում, գաղափարի ենք ծառայում ու ասենք ես ինժեներամ ինժեներականով եմ ծառայում, մեկ ուրիշը կուսակցական, ինքը պետք է կուսակցականով անի։ Պետք է գա այս մյուսին ասի ինչ տանեմ պարլամենտում ինչ խորհրդարան մտցնեմ օրենք, ինքը գալիս է մերթվի դուշի հավաքողների պես, էլի գալիս ասում է կդառնաս իմ կուսակցության անդամ, այ ոչ խար, արի ինձնից թեմա ուզի, էլի, որ գնաս ստորագրահավաք անելը քո գործն է, իմ գործը չի։ Դու որպեսի քո կուսակցությունը ռեյտինգը վարկանիշ հավաքի, դու արի ինձանից ուզի այդ թեմաները, գնա ու այդ արա, ու բարձա որ բոլորն եք իմանան, որ դու այդ թեմաները առաջ ես տանում եւ քո վարկանիշը ինքնաբար կբաց, քեզ ես պետք չեմ, ես գործ եմ անում այստեղ, ուրիշ գործ ես, գործադիր եմ, դու օրենսդիր ես ուզում գնաս, ուզում ես գնաս պարլամենտ օրենքներ առաջ քաշես, գնա քո գործով զբաղվի, ես քո աղու հացին չեմ գտնում, հացուճիտ չեմ գտնում, չեմ գնում ինքս ստորագրահավաք անեմ, բայց դու էլ չես գնում։ Փոխանակ գնաս իմ ուզած այդ օրենքների համար դու ստորագրահավաք անես 50000 ստորագրություն հավաքես մտնես պարլամենտ։ Դու եկել ես ինձ ասում ես դառի անդամ, այսինքն լրիվ անգրագիտություն է մեր մոտ տիրում այդ առումով, ինչպես է աշխատում պետությունը, ինչպես է օրենսդրությունը կառուցվում։ Ոման ու եւ ուրիշ կազմակերպությունները Ոմայից բացի մենք ունենք դոսաֆի ապականված փչացրած այդ համակարգին փոխարինող եկած ոչ միայն ոմայի բաղադրիչը, այլև ունենք այդ արմաթը, որը ի սկզբանե ստեղծվել է 600-ից ավել դպրոցներում տեղադրված է արտադասարանային աշխատանոց, որտեղ այդ դոսաֆական, այդ նավաշինական եւ օդանավաշինական խմբակներ, որ ժամանակին կային, նաեւ ֆիզիկայի, քիմիայի խմբակներ կային եւ այլն, պիոներ պալատներ կային, այդ ամեն ինչը սովետից հետո ապականվեց, փչացավ եւ հիմա ասես կրթության նախարարություններում եւ իրանց ընդդիմադիր կառույցներում խոսում են նրա մասին, որ խորհրդային միության ժամանակ դպրոցը լավն էր, իսկ հիմա վատն է։ Էլ չեն ասում, որ այդ վատ դպրոցը թե լավ դպրոցը խորհրդային է, բայց ինքը դրա վրա չէր հույսը դնում։ Ինքը հույսը դնում էր արտադպրոցական քիմիայի, ֆիզիկայի աշխատանք, ասենք խմբակներ կային, որտեղ երեխեքը դասերից հետո էին գնում քիմիա, ոչ թե պարապային, որ ընդունվեն ինստիտուտ, այլ քիմիայի խմբակ կար, ասենք 5-րդ, 7-րդ դասարանի քիմիայի խմբակ, որտեղ գործ էին անում իրական ու տենց էին սիրահարվում քիմիայի։ Որտեղ անհնար է քիմիային սիրահարվել այդ դասի ժամանակ այդ հիմար դասագրքով։ Քիմիային սիրահարվում էին այդ խմբակներում։
դոսաֆական պիոներ պալատիվային։ Երբ որ դրանք ոչնչացվեցին խորհրդային միությունից հետո, այդ դոսաֆի բաղադրիչը միայն ոմայի բաղադրիչը չէ, էլի միայն սկաուտական խմբակները չեն, նաև այդ են։ Այդ բաղադրիչը մենք արեցինք արմատով։ Մեր ոլորտային միությունը բնականաբար իր սեփական մասոնական շահերից ելնելով, որ համքարական էլի, որ մենք մեր համար մասնագետներ պատրաստենք, ինժեներներ, ֆիզիկա, քիմիա սիրող մարդիկ կամ ծրագրավորում սիրող մարդիկ, մենք ստեղծեցինք այդ արմատը, բայց քանի որ ստեղծողը Կարեն Վարդանյանն էր ու ինքը Վարդանովի հետ հանդիպում էր ու ինքը նաև պետականության ինքնիշխանության կրող մարդ էր, շատ լավ հասկանում էր, որ եւ ծրագրավորողը պետք է ոմագնա եւ մյուսները, ինքը արմատը այնպես սարքեց, որ դարձավ ոմայի հետ միասին ոնց որ մոնոլիտ կառույց, որտեղ նաև ոմայի բաղադրիչ կա, նաև կա ինքնաճանաչման բաղադրիչ։ Ստեղծվեց մի հատ պետական այդ քանդված համակարգը վերականգնող մի հատ ցանց, արմատ աշխատանոցների, որը փորձում ենք նույնպես դարձնել ապակենտրոնացված ինքնակառավարվող։ Կարենը հասցրեց այդ կյանքի ընթացքում մի քանի անգամ հավաքել այդ մարզային համակարգողներին արմատի եւ իրանց համոզել, որ իրանց միությունը ստեղծեն UIT-ից կախված չլինեն, այլ իրանք ինքնակառավարվեն իրանց միությունով։ Եվ հիմա այդ գործընթացը գնում է, ահագին ակտիվ արմատի խմբակավարներ կան, որոնք փորձում են արմատը ինքնակառավարման անցկացնել, ոչ թե անդադ սպասեն Երևանից ինչ հասական հա։ Դրանք գա ստացվում է, ոչ այդքան լավ, էս կովիդը շատ խանգարեց, եկավ շատ սրբեց տարավ արմատների զգալի մասին, ակտ пассивությունն է հիմա, բայց փորձում ենք վերականգնենք դա։ Ու ոմայից ավելի տարածված բան է, էլի, թե արմատը, թե Գագիկ Գինոսյանի այդ գործունեությունը ազգային ինքնության այդ բարի միջոցով վերականգնումը, այդ գործերը իրանք համապարփակի կարևորագույն մասեր են, մշակութային մաս, կրթական մաս եւ պաշտպանական մաս։ Նաեւ հիմա նոր նախագիծ է սկսվել, այդ արմատը ինքը հարթակ է, արդեն դու իր վրա կարաս շենք կառուցես։ Օրինակ թվային անվտանգություն կա տեղեկատվական անվտանգություն, որը քարոզչական դաշտին է վերաբերվում։ Եկա թվային անվտանգություն, որը սարքերի, կապի եւ տվյալների պահոցների անվտանգությանն է վերաբերվում։ Կիբեր անվտանգությունը։ Թվային, այո, կիբերը թիվն է, էլի։ Այդ թվային անվտանգության մասով մենք արմատի երեխեքին հիմա սովորացնում ենք ինքնուրույն ապահովել իրանց գյուղի, բնակավայրի, իրանց թվային համակարգը։ Օրինակ գյուղ մտնող ճանապարհի մի հատ տեսախցիկ դնել, այ մահարթա, որ արմատի խմբակարները լսեն, իրանք էլ մի հատ իմանան ինչ են անում որոշ արմատների հետ փորձարարական ծրագիր։ Հիմա Տավուշի արմատի մի քանի խմբակների հետ աշխատում ենք։ Գյուղ մտնող ճանապարհին դնեն տեսախցիկ, դուրս եկող, որ անծանոթ մեքենա մտնի համարը տեսնեն, գյուղապետարանում մի հատ իրավիճակային կենտրոն դնեն, ասենք Wi-Fi մեծ տասնյակ հազարներով Wi-Fi մոդեմներ են մեզ տվել Beeline ընկերությունից, որոնք իրանք այլևս չեն օգտագործում, հանձնեցին արմատին, հիմա պիտի դա տեղադրենք, որ ամեն արմատցի իր ներքին կապը ապահովի գյուղի մեջ, ասենք գյուղա մեջում, հրապարակում, գյուղապետարանում, այդ արմատցիների տների բակերում դնեն Wi-Fi-ներ եւ գոնե գյուղը իրար մեջ կապ ունենա։ Հետո մի հատ ընդհանուր կապը մենք արդեն սովորել ենք 40 կիլոմետրի վրա, շատ գրպանի փողով 40 կիլոմետրի վրա երկու ալեհավաքով ստանալ 10 մեգաբիտանոց կապ։ Կարող ենք նաև մալուխներով տարածել, բայց անլարով էժան ստացվում է։ Հիմա երեխեքին դա սովորացնում ենք, որ Հայաստանը պատեն իրանց ցանցով եւ կապը եւ ենթակառուցվածքները թվային ունենան։ Նաև դրա անվտանգությունը ապահովելու համար աշխատում են, ասենք սաղ աշխարհի համար թվային անվտանգություն, ոչ թե Հայաստանի պետության համար, այլ միջազգային կառույցների համար թվային անվտանգություն ստեղծող ինժեներները այս շենքում են աշխատում, իրանց խորհուրդներ են տալի եւ ըստ մշակվում են այնպես համակարգեր, որ ասենք միլիոնավոր դոլարներով մեզանից պատվիրում են արտասահմանյան ընկերություններ, այդտենց մարդիկ հիմա գծում են արմատցիների համար այդ հարթակը։ Եվ դա նույնպես շատ կարևոր բաղադրիչ է, այդ կապը, որը թույլ տա, եթե նույնիսկ ամեն ինչ անջատվի, արտաքին եթե մենք հիմա ինտերնետից անջատեն, մենք ներքին կապ չենք ունենա Հայաստանում։ Մեր բոլոր համակարգող խմբերը WhatsApp-յան խմբեր են, Telegram-ի խմբեր են, Facebook-յան խմբեր են, դրանք անմիջապես դադար են գործելը, պետք է վերադառնանք հեռախոսին, եթե հեռախոսը խլացվում է առավել եւս դա էլ է կորում, այսինքն թվային այդ մալուխային լարերը կմնան օպտիկական, այդ լուսային մալուխները կմնան հողի մեջ։ Բայց քանի որ դուք իրանցով, ասենք ստեղից Գյումրի կապ կլինի, եթե IP հասցեի թիվը գիտեք։ Բայց քանի որ կապը գնում էր Amazon-ի սերվերի միջոցով, ամբողջ Հայաստանը կկաթվածահար կլինի։ Իսկ այս համակարգը, որ նախագծվում է այս պատին կախած Raspberry-ներով, արմատից դուրս եկած այդ երեխեքին սովորացնում ենք, հիմա ասենք գրպանի
գրպանի փողերով, բառից բուն իմաստով հնարավոր է ամբողջ Հայաստանը ապահովել այն անհրաժեշտ ենթակառուցվածքները, որը պետք է որ ապակենտրոնացված պարտիզանական եւ համապարփակ, արդեն որ համապարփակը չի աշխատում, այսինքն քո վրա հարձակվում են, արդեն էլ համապարփակ չես, դու արդեն ավարայր ես, էլի կամ Ղարաքիլիս ես, կամ Ուկրաինա ես, Մարիուպոլ ես, հա, այդ ժամանակ արդեն իրանք կարան այդ համակարգը օգտագործեն։ Իսկ եթե այդ համակարգը տենց է սարքում, որ հակառակորդի հետախուզությունը նայելով դրան ասում է մի հարցակվեք պարտվելու ենք, ոնց որ մտածում են 5 օրում կհաղթեն, չէ, բայց 2 ամսը կռվում են, չեն կարող Մարիուպոլը վերցնել։ Եթե դու այնքան ակնհայտ դարձնես, որ հակառակորդը տեսնի, որ տենց է, ինքը պատրաստ չի 2 տարի կռվի քո հետ։ Ինքը ուզում է 2 օրում, 5-4 օրում դու հանձնվես կամ 44 օրում հանձնվես, ինքը մտադիր չի եկել քո հետ 4 ամիս կռվի կամ առավել եւս 4 տարի։ Ոնց որ անցած անգամ եղավ, չէ՞, 4 տարի հետո մենք անցանք այդ բոլոր փուլերը՝ հարցակում, պարտություն, կալցո օպերացիա, կորուստներ, Շահումյանի կորուստ, հետո քանի որ հակառակորդի մոտիվացիան ինքը հարցակվող է, ինքը հետո բլիցկրիգը չաշխատեց ընկնում է։ Իսկ քոնը հակառակը մենակ կարա բարձրանա, որտեղ դու գնալով սկզբից փնթի ես եղել, չես պատրաստվել հարցակմանը, բայց 2 ամիս հետո դու 2 ամսվա տրեյնինգ ես անցել։ 2 տարի հետո ով չի մեռը, 2 տարվա բայևիկ աշխարհի ամենաուժեղ բայևիկն է, որտեղ 2 տարի պաշտպանվել է այդ հարցակումների ժամանակ, ինքն էլ է սկսել արդեն չարաճճությունը։ Այսինքն քո մոտ բարձրանում է, իր մոտ ընկնում է։ Այսինքն ինչ որ պահա գալի, որ բեկում է տեղ ունենում եւ դու հետ ես գնում, նորից հետ ես գրում։ Անհնար է սեփական հողի վրա պարտվել, եթե դու որոշել ես մնաս։ Ուղղակի շատ է, թիվ կալկուլյատորի դեմ խաղ չկա, էլի։ Մարիուպոլի մեզքան բնակչություն կա, ինչքան պետք է հանես դրա դեմ, եթե կռվում են։ Իրանք թվով քեզ գերակշռում են։ Եթե նաև պատրաստվածությամբ շնորհք ունենային, պատրաստվեն, ապա ընդհանրապես չէր հարցակի վրա, իրանց վրա, բայց եթե իրանք պատրաստ չեն, փնթի են, ապա անգամ եթե չփախնեն, այտենց փնթի էլ իրանք չես կարա գրավես, որովհետև եթե չեն փախնում, օրը 1000 հոգու սպանում ես, 30 օր հետո 30000 հոգու սպանում ես, բայց այն 100,000-ը 30 օր տրեյնինգ են անցնում։ Ինչքան է փնթի եղած են 30 օր դիմակայելուց հետո իրանք քեզ կհաղթեն։ Դու չես կարա գրավես իրանք, եթե իրանք որոշել են դուրս չգան։ Շատ པարզ է էլի մաթեմատիկան, կալկուլյատորի դեմ խաղ չկա։ Եթե 1 միլիոն բնակչություն քաղաքում որոշել է դուրս չգա, եթե նույնիսկ փնթի է, ոմա չի գնացել, զենք չունի, անասուն բնակչություն է, բայց այդքան բան է, որոշել է, որ չի դուրս գալու այդ քաղաքից, վերջ, կալկուլյատորի դեմ խաղ չկա, չեն կարող այդ քաղաքը։ Օրը 1000 հոգի էլ գյուլեն են 30 օր հետո ընդամենը 30,000-ին են սպանացել մենի։ Այն մնացած 1 միլիոնը ոնց եղել է 1 միլիոն, տենց է մնացել է։ Որոշել է դուրս չգա։ Արդեն մի ամիս տրեյնինգ անցած ժողովուրդ է լինելու։ Արդեն իրան զանգելու են տարբեր երկրներից եւ հակառակորդ եւ բարեկամ եւ ժամանակավոր բարեկամ ու ասելու են զենք բերենք ձեզ տղեկ ոնց որ դուք կռվում եք զենքել են իրանց բերելու ամեն ինչը բերելու են հասկանում եք այդ process ոնց եղավ կալցոից հետո զենքնել եկավ ամեն ինչ ուզում ասեմ որ մտադրությունից ամեն ինչ սկսում նպատակադրումից է սկսում եւ համապարփակի մեջ այդ կետը շատ կարեւոր է որ դու որոշես երթվես բոլորով ընկերներով որ մենք դուրս չենք գալու ոչինչ փնթի ենք հավես չունենք առավոտները վեր կանանք վազենք զենք առնենք, մեկ-մեկ գնանք կրակելու, մեր երեխեքին չունենք հավես, բայց գոնե, եթե իրար խոստանանք, որ կապիտուլյացիա բառը 40 օրից է չենք ընդունելու, 4 օրից է չենք ընդունելու, 4 տարուց է չենք ընդունելու, մենք կունենանք համապարփակ։ Ուղղակի դա կանենք պախոդու, ասենք մեր վրա կհարցակվեն, լիքը զոհ կտանք, բայց ովքեր որ չեն մեռնի, մեծամասնությունը, իրանք կսովորեն կռվել եւ 2 ամիս հետո կլինեն 2 ամսվա մարտիկներ։ Նորմալ բան է, եթե չկան որևէ զինադադար չկնքենք, մենք շարունակենք եւս 2 ամիս հետո մենք արդեն անցնելու ենք հարձակում։ Մենք այնպես արդեն հրահանգ էր տրված հարձակվելու 5 օրից պետք է հարձակվենք, երբ որ զինադադարը եղավ։ Այսինքն փնթի զորքը, որը հրակրակել չգիտի, 2 անգամ սովորել էր 2 ամսվա մեջ հասել էր այն վիճակի, որ հրամանատարը իրանց նայելով արդեն որոշում էր կայացրել մտնի դիմացի տարածքը ազատագրել։ Վերջերս ընդունվեց զենքի մասին օրենք։ Ձեր կարծիքով այդ այն օրենքները, որ մենք սպասում էինք, եւ ինչն էր վատ նախկին օրենքում, որ պետք էր նոր օրենք ընդունել։ Նախկին օրենքի հիմնական խնդիրը ակոսափող զենքի համար 5 տարի սպասելն էր, որը իր տրամաբանությունը ուներ թե ինչու, որովհետեւ հեռահար է, բայց դա իրականում նախին է։ Երկրորդը չի համապատասխանում մեր կարիքներին, երրորդը շատ տեղում թարս է։ Այսինքն քանի որ ողորկափող զենքն է իրականում հանցագործության տեսակետից ավելի վատը, քան ակոսափողը։ Ակոսափողը հեռու է կրակում, բայց փամփուշտը ճանաչելի է։ Ողորկափողը կարճ է կրակում,
Բայց փամփուշտը անճանաչելի է, հնարավոր չի քննիչը հասկանա ով էր կրակի, այսինքն հանցագործությունների տեսակետից իրականում հարթափողն է ավելի վատ, ոչ թե ակոսափողը։ Քաղաքում հերո կրակիչ չի լինի, էլի հանցագործությունների մեծ մասը կատարվում են 20-30 մետրի վրա ատրճանակով։ Այսինքն վիճակագրությունն էլ է այդ ցույց տալի, որ նախորդ տարիներին, նախորդ 3 թե 4 տարիներին կատարված հանցագործությունների 80%-ը մոտարապես թե 90%-ը արվել են ապօրինի զենքով։ Հիմնականում իրականում ոչ, կարող ավտոմատներով բաներով, բայց այն օրինական զենքով արածները մեծ մասը ատրճանակներ են նվիրած։ Այն որ անվանական նվիրում են ատրճանակ, ավտոմատով օրինական ոչ մեկ չի գնում հանցագործության։ Եվ երկրորդը ինքը հարմար չի նաև, եթե դու միտումնավոր է հանցագործություն ես անում, էլի ակոսափողը հարմար չի, որսորդականով հետքը չի երևում։ Եվ շատ երկրներ կան, որտեղ հակառակն է, դու ակոսափողը կարա շուտ առնես, իսկ հարթափողը մի քիչ ավելի adekvatներին են տալի, այսինքն որսորդական այդ հարթափողը։ Տենց էլ է, այսինքն շատ կասկածելի պատճառներով, կարճ ասած, սովետից մնացած օրենքեր, որ ասում են, իսկ մեզ հիմա մենք չպետք է նայենք, էլի, ասենք, մեր կյանքը մեզ ստիպում է այդ սա մոռանալ ու բոլորին զինել իրականում։ Եթե մենք մի քիչ ավելի, եթե մենք իրոք որոշած ելնենք մինչև վերջ այստեղ մնալ, չփախնել, հա, մասա, եթե ՆԱՏՕ-ն, հա, եթե բանը Թուրքիան հարձակվի մեր վրա, չփախնել, եթե իրոք որոշած ելնենք, մենք հիմա առաջի գործը որ պետք է անենք, մեր նկուղներում ինչքան հրազեն կա, հանենք ռազմական հրազեն, ոչ թե որսորդական ակոսափող, այլ հենց ռազմական հրազեն առանց մտածել բաժանենք բոլորին եւ պարտադրենք, եթե մենք իրոք բարոյականություն ունեցող ազգի, պարտադրենք, որ այսինքն իսրայելցին ոնց ասենք, աղջիկը ավտոմատը գցած մտնում է սրճարան, սուրճը խմում է, էլի դուրս է գալի, ավտոմատը հենում է իր որ մշակույթ ձևով։ Իրավունք, հա, եթե մենք իրոք էս հողը սիրող մարդիկ ենք ու էս հողի համար մինչև վերջ մենք պետք է բոլոր մեր նկուղներում, մեր պահեստներում եղած բոլոր հրազենային այդ թեթև միջոցները, որ պետք է մարդկանց ձեռը լինի, որ համապարփակի էլի միջոցները տված լինեն։ Ոնց որ ավտոմեքենայի պարագայում մենք գիտենք, որ 2 օրը 3 մարդ է մեռնում, թե ինչքան, հա, նորությունները ամենը կարդում ենք։ Ավտովթար մա, կին երեխա մեծ փոքր, անմեղ, զոհեր, բայց ոչ մեկի մտքով չի անցնում, չէ՞։ Ավտոմեքենաները դադարացնել, 400-ի կարգի զոհ է լինում։ Հիմա եթե տարին 400-ի կարգի ավտոմատից զոհալի, նույնպես պետք է ոչ մեկի մտքով չա։ Այսինքն 2 օրը 3 հոգի պետք է ավտոմատից իմանանք, որ հանկարծակի մեկը տան մեջ խփել է իր, չգիտեմ, բարեկամին կամ երեխեն է վնասվել կամ մեծն է վնասվել, անմեղն է վնասվել, մեղավորն է վնասվել, հարբել են իրար խփել են եւ այլն, ոչ մեկի մտքով ոնց որ չի անցնում մեքենաները դադարացնել տարեկան 400 զոհի համար։ Պետք է ձևել ոչ մեկի ոնց որ Իսրայելում, հա, ոչ մեկի մտքով չպետք է անցներ զենքը հետ դնել պատյանները։ Զենքը պետք է դու ուսիդ գցած։ Հələ ավելին ասեմ, եթե մի քիչ ավելի լավ լինեինք, քան այդ իսրայելցիները, այվ մեկերն էլ վրատ կախած, պետք է մտնես սրճարան, սուրճդ խմես գնաս։ Բայց ոնց ասեմ, մեզ ժողովուրդը պատրաստ չի այս ձևի զրույցների, հասկանում եք։ Ինչի։ Էլի պատճառները շատ են։ Առաջինը ուրբանիզացիան է։ Ուրբանիզացիան բերում է նրան, որ հողից մարդիկ կտրվում են։ Իրանք այլևս չգիտեն հող, տուն, արմատ։ Իրանք կարան այստեղ վարձեն բնակարան, հետո այնտեղ վարձեն, հետո ուրիշ երկրում վարձեն։ Ուրբանիզացիան բերում է ընտանիքների քայքանման, մեծ ընտանիք էլ չկա։ Այսինքն պապիկիդ հետ դու չես նստում սեղան։ Դու հոպար քերի չես տենում, մենակ շուտ տարին մի քանի անգամ տոների ժամանակ։ Մեծ ընտանիքի ինստիտուտը վերանում է, դա Սորոսը չի անում, դա ուրբանիզացիան է անում, քաղաքաշինությունը կուտակում է մեծ քաղաքներ։ Եվ մեծ ընտանիքը որ վերանում է, դրանից հետևանքով անխուսափելիորեն վերանում է նաև փոքր ընտանիքը, որտեղ եթե մաման, պապան կռվում են, այն տատին, պապին չկան, որ իրանց բարիշացնեն, երեխեքին տանեն, չգիտեմ, եւ այլն։ Այսինքն այդ մեծ ընտանիքը, որտեղ վեճերն են հարցում։ Երեխան մեծանում է 4 պատին եւ հեռուստացույցի հետ, մեկ-մեկ ծնողներին տենում է, որ գործից գալիս են մնացած ժամանակ։ Մանկապարտեզա գնում, ծնողներին էլ դպրոցից սովորացնում են, որ եթե իրար հետ վիճում եք, ավելի լավ է բաժանվեք, քան իրար հետ ապրեք։ Այսինքն այդ ժամանակակից կրթությունը եւ ուրբան կրթությունը ասենք գյուղում parza այտենց հիմարությունը նույնիսկ եթե ասեն էլ դպրոցում ոչ մեկ լուրջ չի ընդունել դասի գյուղի դասնից հիմարություն չէ ասել էլի եթե իրար հետ վիճում եք ավելի լավ բաժանվեք քան թե ասենք այսինքն ընտանիքի քայքայող համակարգը եւ դա Սորոսը չի անում դա քաղաքաշինությունն է անում քաղաքներում կուտակումը դա մի պատճառն է մյուս պատճառը այն է որ մենք պետականություն չենք ունեցել ոչ թե 70 տարի ռուսի գաղութելնելով այլ 500 կամ 670 տարի, որտեղ Թուրքի ստրուկ են եղել։
ստրուկ էլի, որի մոտ տուն են մտնում, ասենք, հաց են ուտում, հետո ատամի հարկ են վերցնում, դուրս են գալի, հասկանում եք, քուրդ գյուղապետը մտնում էր, ասենք, այդ հայի ջոջի մոտ հաց էր ուտում, հետո իրանից հարկ էր վերցնում, ատամի համար դուրս էր գալի, ու դու 600 տարի այդ է սարը, հասկանում եք, այսինքն, ասենք, դաշտավայրում աշխատում է գյուղացին, խոտա, մեկ է մտնում է քրդական ջոկատը, մի քանի հոգու բռնաբարում է հենց այդտեղ, ով էլ դիմակրում է դրան սպանում է, գնում է։ Այս գյուղացիները իրիկունը գնում են այդ մարդկանց տուն, քելեխը այդ տղու ուտում են, կենացը խմում են հոգու հանգստության համար, աղջկան համար ցավակցում են, մյուս օրը նորից գնում են իրանց հողը մշակեն։ Այսինքն չկա այդ արտակարգ իրավիճակ հայտարարելու ունակությունը դու 600 տարի չես ունեցել։ Շարունակաբար դա, ասենք 18 թվին ոնց էր աղու հացով դիմավորում էին բան, չէ՞, դանուտ։ Ասենք նույնիսկ արխիվներում բան կա, չէ, ինֆորմացիա կա, որ 18 թվի հանրապետության ղեկավարության ներքին հրամանկար մասսայական ծննդ բանը, հղիության ընդհատումներ անել, որտեղ մեծ քանակությամբ բռնաբարություններ էին եղել։ Հետո ժողովուրդը դեմ կանգնեց, այտենց է չարեցին դա։ Իրականում մենք 30 տարի անկախ պետություն ենք ապրում, բայց մենք շարունակում ենք բայել այնց, ոնց որ 600 տարվա թուրքի ու քուրդի ստրուկը, որը գրանցած էր գլխաքանակով քուրդ գյուղապետի վրա։ Պարզապես ժամանակա պահանջվում մի քանի սերունդ բանից Իսրայելից, որ Եգիպտոսից դուրս եկան 40 տարի հետո Մովսեսը իրանց բերեց Իսրայելի հիմնելու չթողեց մինչև այդ, որտեղ ստրուկը կարոտում է ստրկությունը։ Մենք այսօր խոսեցինք զենք կրելու մշակույթի մասին, նոր նախագիծ կա, Ազատազենա անունը, եւ մարդիկ կարող են գնան այնտեղ պարապեն կրակել։ Ինչքան գիտեմ, քաղաքացիական մարդիկ չէին կարա միջև այդ գնային այդպես բաց տարածքներում կրակեին, հա, ինչ նախագիծ է եւ ինչով է կարեւոր։ Ազատազենի հիմնական արժեքը նրանում է, որ հեշտացրել է այդ ամեն ինչը, այսինքն առաջ եթե ես ունեի ակոսափող զենք, որը կարողանում է 800 մետրի վրա դիպուկ կրակել, ես պիտի գնայի հատուկ 5 կիլոմետր ինչ որ բնակավայրից հեռու տեղ գտնեի, ընկերներից խնդրեի, որ ուշադրի լինեն, որ չոբան չմտնի, անասուն չմտնի այդտեղ, եւ ես կարողանայի իմ մարզումներս անեի, ապա հիմա հատուկ տեղ է անջատվել, որտեղ մենք ինստիտուցիոնալ ձևով արդեն այդ տարածքը որպես հրաձգարան է գործում, Հայաստանի առաջին քաղաքացիական հրաձգարանն է, որտեղ կարելի է 1 կիլոմետրից ավել հեռավորության վրա կրակել, որտեղ այդ հարցերը լուծած են եւ դու այլևս ընդհանրապես Երևանից մի քանի կիլոմետր հեռանալով կարող ես դա անել ամի օրվա ընթացքում, ընկերությունները կարող են իրանց այդ գրաբարով ասած team building-ը անել այդտեղ եւ ոչ թե անհասկանալի տեղ գնալ, որը կարող այնտեղ տուրիստ լինի, մարդ լինի հանկարծ այդ տարածքում, հիմա ոնց որ այդ հարցն է լուծել, դա է կարևորը Ազատազենի եւ նաեւ բուն մշակույթը, որ տեղեկատվական ընկերությունների, ղեկավարչական հմտություններով օժտված մարդիկ մի 15 հոգի հավաքվել են իրար գլուխ ու նենց են անում, այդ PR-նել են լավ անում, փաստաթղթավորումը, օրենսդրական բաղադրիչը, լոբինգը, այդ օրենքի ընդունում եւ այլն, այդ ամեն ինչը իհարկե մեծ հզոր թիմը հավաքվել եւ արագ առաջ է տանում, բարեբախտաբար։ Իսկ հանրության կողմից զգացվում է, որ պահանջարկ կա տենց բանին, թե որ չէ։ Իրոք շատ են գալի, մենք չենք հասցնում, արդեն հաստիկով աշխատողներ ունենք, որոնք որ պարապում են եկողների հետ, չենք դե քանի որ բոլորս աշխատում ենք սովորական օրերին չենք անում, բայց շաբաթ կիրակորը տեղը դադար չկա։ Եվ ընկերություններն են գալի, եւ խմբերով, եւ անհատներ են գալի, եւ մարդիկ գալիս ուղղակի իրանց զենքերով են կրակում։ Դուք այսօր արդեն ասացիք Կարեն Վարդանյանի մասին, ես կուզենայի, որ դուք ձեր բառերով, вообще ես բոլոր մարդկանց, որ իրան հիշում է ինտերվյուների ժամանակ, հարցնում եմ, կպատմեք մի քիչ իր մասին, իր կարևորությունը Հայաստանի համար ինչու՞մն էր։ Կարենը այս մեր հրապարակախոսների մեջ, հրապարակային հայտնի հանրայինի մարդկանց մեջ 1-2 հոգի կա ընդհանրապես, այս նույնիսկ մեր հերոսների, մեր ընկերների եւ մեր ուսուցիչների մեջ ընդհանրապես 1-2-ն են եղել, որ իրոք հասկացել են, որ անհնար է Արցախը անկախության ճանապարհով տանել։ Դա նշանակում է մենք մեր բոլոր սրբությունների վրա միանգամից թքում ենք։ Եվ այն տղեկի արյան վրա, ովքեր կռվել են, որ Արցախը միանա, ովքեր եւ քաղաքական դաշտում են միացման համար սկսել եւ հետո ռազմի դաշտում են միացման համար պայքարել։
Հետո երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանից թիմը միացումը դարձրեց անջատում, Կոմիս Ռոբերտ Քոչարյանը սեպտեմբերի 2 արեց, այս կոմիս սեպտեմբերի 20, նորից հանրաքվե արեցին եւ անկախության հռչակագիրը, որի հիմքում էլի Կարենենք էին, Սիմ կուսակցություններ, Հրանտենք էին, իրանք էին ստիպել, որ ընդեից Արցախի Գետաշենի, ԼՂՄ-ի, ուրեմն NKR-ի, Գետաշենի եւ Շահումյանի միացյալ թուղթ բերեն այստեղ ՑԿ եւ դրա հիման վրա դա կարթան պարլամենտում, ինձ դա չէին ուզում անի։ Կարենը սիրուն մի հատ պատում է, էլի այդ ամեն ինչը ոնց է։ Ինքը դրա ակունքներում կանգնած եղել ու всеми правдами բերել են, այդ արել են։ Ու հետո էլ 30 տարվա ընթացքում, երբ որ հերթով բոլոր այդ գաղափարին դավաճանեցին, մենակ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմը չէ, այլև օպոզիցիան դավաճանեց այդ գաղափարին եւ բոլորը գնացին Արցախը անջատելու ուղղությամբ։ Կարենը եւ մի քանի հոգի, ասենք Ալեքսանդր Քանյանյանը իմացած մարդկանցից, եզակի 3-4 հոգի մինչեւ վերջ այդ հասկանալով, որ դա սարսափելի հանցագործություն է մեր ազգի նկատմամբ, իրանք ամբողջ կյանքը նվիրեցին այդ բացատրելու։ Ալեքսը Քանանյան գալիս էր, ասենք, տանում էինք իրան Երևան էին բերում իրան, որ ինքը լեկցիա կարդա, Վրթանեսյանը բերում էին Երևան, ասում են պատմի երևանցիներին, որ եթե հանկարծ հանձնենք Քարվաճառը, ինչ կլինի, եթե հանկարծ Հադրութը հանձնենք, ինչ կլինի, որ Ալեքսը պատմում էր Գորիսից, կապան չեք կարալու գնալ, Թուրքի տարածքով է գնալ։ Այսինքն ու Կարենը իր ամբողջ հանդիպման, նույնիսկ հաղորդման անունը որ դրել էր սա Հայաստանի եւ վերջ, այդ խոսքերով էր դրել։ Եվ այդ գաղափարին էր իր կյանքը նվիրված, բայց որը ավելի կարևոր է, դրա տակի եղած էության, այսինքն իր արժե համակարգը, որից դա բխում է, որտեղ դու չես կարող կիսավորցություն անես, կիսավորց չի լինում, դու չես կարող ասես, ես մինչև վերջ պատրաստ եմ կանգնել, հասկանում եք, երբ որ դու ասում ես, ես Հայաստանը պետք է իմ տունս հետ բերեմ եւ այլն արցախցիների համար պետք է կռվեմ, հետո ասում ես, չէ, բայց արցախցիները թող անկախ իրանք առանձին գնան, մենք առանձին չի ստացվում, էլի, դա չենք ձգի, էլի, մեզ միջազգային ուժերը թույլ չեն տա բան, այսինքն վերջ, արդեն դու էլ ոնց որ գնաս կռիվ, բայց սկսես ինչ որ կամեր, ասես ոնց որ մեկը իր սրբությունները ինչ ասեմ, ասի, գիտեք ինչ, մամայիս մասին կարակ վատ խոսակ, բայց մենակ իմ ներկայությամբ մի խոսացեիք, ինչ որ sense բայցերով էլի ասես, սրբությունների մասին, այսինքն դրանով այսօր հայ ազգը զբաղված, ասում է, դե Ղարաբաղը ոնց որ ուզում եմ, բայց ռիսկ չեմ անում Հայաստանի մաս համարեմ, էլի, այսինքն ասում ես մամայիս կարակ շաբաթ կիրակի օրերը մամայիս կարակ քրֆեք, բայց 5 շաբթից ուրբաթ մի քրֆեք կամ չնայ շաբթի։ Այսինքն այդ դրանով այսօր հայ ազգը զբաղված։ Իր սրբությունները մասամբ ասում է կարակ ոտնահարեք, էլի։ Ընդ որում երբ որ բերում էին այդ նենց չէ էլի որ Ղարաբաղցի Հայաստանի ամբողջ հայ ազգն է դրանով զբաղված։ Այսինքն երբ որ այդ Գետաշենի բանի հրամանը եկել էր Գետաշենցիների, Շահումյանցիների ցանկությունը թուղթը եկել էր Ստեփանակերտից չէին ուղարկում դա Երևան։ Կարենենք են գնացել բերել։ Ու Հրանտը Խաչատրյան գնացեք իրան հարցրեք կպատմի։ Երբ որ իրան գնում են Ստեփանակերտ, մենք ասում են ինչ ես Երևանից եկել մեզ խոսքով, ասում։ Ինքն էլ ասում էր գիտեք ինչ ոնց որ դուք վերաբերվում եք Շահումյանին, այա տենց էլ Երևանցին ձեզ է վերաբերվում։ Եվ ես եկել եմ որ ձեզ դզեմ, որ դուք Շահումյանին տենց չվերաբերվեք, որ Երևանցին է ձեզ տենց չվերաբերվի։ Հասկանում եք, այսօր ոնց Սյունեցին վերաբերվում է Ստեփանակերտում, այտենց էլ վաղը Երևանցին վերաբերվելու է Սյունեցուն։ Ոնց որ երեք Ստեփանակերտին վերաբերվեց Շահումյանցուն, Շահումյանցին իր հետ ուսուսի, մինչև վերջ կռվեց, Շուշին էլ ազատագրեց, Մարտակերտն է ազատագրեց։ Հետո 94 թվականին Ստեփանակերտին ու Երևանցին ասեցին կներես ախպեր ջան, դու գնա Մոսկվաներում բիզնես արա, քո հայրենիքը մենք չենք կարող ազատագրենք, դա չի ձգում, հոգնել ենք։ Այնքան զոհերը, ինչ որ մի հատ պատճառով ասին, գնա տղա ջան, դու մեր ախպերը ունես, բայց քո տունը հավես չունենք ազատագրելու։ Նույն բանը տենց անում է այսօր Սյունեցին Արցախցու նկատմամբ։ Երբ որ Սյունեցին ասում էր ոչինչ, դա հիմա էլ գնացեք Սյունիքում հարցրեք, էլի օրինակ հիմա Արցախցին եթե մենք դարձի գանք, օրինակ հիմա պետք է ֆլեշ մոբով ողողված ըններ ինտերնետը, հասկանում եք, Ստեփանակերտցիները պետք է հերթով վերցնեին իրանց անձնագրերը ու ասեին, սա Հայաստան, տեսեք ինչա գրած, պարոն Երևանցի, պարոն Սյունեցի։ Հայաստանի Հանրապետություն քաղաք Ստեփանակերտ 30 տարի է ես այս անձնագիրը ունեմ, պարոն Սյունեցի։ Դու հիմա ինչ ես ինձ ասում, որ տունս թողեմ, դուրս գամ ստեղից։ Էդ է քո ասածը։ Այմուսը պետք է վերցնել ասել, ծննդավայրը Ստեփանակերտ Հայաստանի Հանրապետություն։ Այս պասպորտով Կիպրոս եմ գնացել։ Կիպրոսը ընդունել է, որ Ստեփանակերտը Հայաստանի Հանրապետություն։ Տենում ես կնիկը, պարոն, ասենք Պուտին, այն որ ասում ես Армения не признала Карабах, поэтому я не признаю Армению։
Պարոն Պուտին, դու ընդ Աբխազիան գրավել ես թե չէ, պասպորտ կարացել ես բաժանես թե չէ, Հայաստանը Ղարաբաղը գրավել է, պասպորտը բաժանել է, ու ես այս պասպորտով գնացել եմ Կիպրոս, արա։ Ու ոչ թե ես պետք է Արցախի անկախությունը ընդունեմ, այլ ես գրավել եմ, պասպորտ բաժանել եմ, ու այս Արցախը էսի Հայաստանն է, հասկացար ընկեր Պուտին։ Էմիսը պետք է իր անձնագիրը վերցնի, ասի, պարոն վարչապետ, տեն մեզ էսի, գրած այս պասպորտը, որ ինձ տվել ես։ Հիմա ինչ ես ինձ ասում, ես տունս պիտի թողեմ գնամ ըստեղից, էդ ես ինձ ասում, պարոն կառավարություն Հայաստանի։ Հասկանում եք, այդ ֆլեշ մոբով պետք է լցված լիներ հիմա ինտերնետ։ Այդ ժամանակ մենք կարենք վերցնենք այդ տանենք այստեղ երևանցիներին, սյունեցիներին, վարչապետներին, Պուտիններին, ասենք, հա, դե պատասխանեք ախպերես հարցին։ Իսկ հիմա երկու կողմը իրար են մեղադրում, հասկանում եք, սրանք նրանց Ղարաբաղցի են, նրանք չեն ուզում անջատողական են, նրանք նրանց են, հասկանում եք, մայրաքաղաքը չի կարա բդեշխությանը մեղադրի, որ բդեշխությունը անջատողական է, դա աբսուրդ է, դա ինքնասպանություն է։ Չի կարա արքունիքը, ասենք Արշակունի թագավորը մեղադրի ինչ-որ բդեշխի, որ ինքը գնացել Սիլիբիլիանում պարսիկների հետ, դա անհնար բան է, ինքը պետք է գնա պատժի այդ բդեշխին։ Դա արդեն դավաճանություն։ Բանի չէ, դա մայրաքաղաքի մահա դա, հասկանում եք, այսինքն հաջորդը Սյունիքն է, ինքը պետք է գնա հիմա, ասենք եթե այսօր դու թողում ես Արցախը գնա Ռուսաստանի հետ իր հարցերը լուծի կամ ուրիշի Ադրբեջանի հետ, վաղը թողել ես Սյունիքը գնա Պարսկաստանի հետ իր հարցերը լուծի, այսօր Տավուշին թողել ես Վրաստանի հետ գնա հարցերը լուծելու, դա պետության մահն է, նման մայրաքաղաքին զրկում են մայրաքաղաք կոչվելու իրավունքից, նման թագավորի գլուխը կտրում են, հասկանում եք։ Իրական թագավորը, իրական Արշակունի թագավորը Մամիկոնյան իշխանին ուղարկում էր, Բյուզանդը գրել է, դա գրած է մեր մոտ։ Արշակունի արքան Մամիկոնյան իշխանին ուղարկում է բդեշխին որցա կոտորանում, գրած է ընտան։ Տղեկին մորթում է, աղջկեքին հարճ է վերցնում, ասենք աղջկեքին ծախում է Դուբայ, զենք է առնում, որ այդ զենքով պաշտպանի մնացածը։ Ու այդ տարածքները բռնակցում են Մամիկոնյանց իշխանի ընտանեկան, տոհմական տարածքների գրած է այդ անտերը, ոնց է մայրաքաղաքը աշխատում։ Մայրաքաղաքը չի կարա իր բդեշխությունից նեղանա, ինքը կարա իր բդեշխությանը պատժի։ Ոնց կարա ասի, Արցախը ուզում անկախություն, թող գնա իր հարցերը ոնց ուզում է լուծի։ Դու վերջ, դու ինքնասպան ես ելնում որպես պետություն այդ բանի։ Մյուսը Սյունիքն է, գնալու է Պարսկաստան, մյուսը Տավուշն է, գնալու է Վրաստան։ Աննասունություն։ Ինչ պետք է անի հայ մարդը այսօր, որ վաղը ունենա ինքնիշխան պետություն։ Ինքնիշխանությունը դա մի կողմից ինքը հոգեվիճակ է, հասկանում եք, դա ասես կարա վարքյանական դու դառնաս ինքնիշխան, կարող է ամբողջ կյանքդ քո վրա աշխատեն, դու տենց էլ չդառնաս։ Դա ասես ինչ-որ ֆիզիկական բան չի, էլի, այսինքն հենց այսօր ազնիվ, եթե ինքը պնդում է, որ ինքը քրիստոնյա է, հայ քրիստոնյա է, այսինքն Աստված ունի, արդարություն է պաշտում, ինքը պետք է իրոք մոմենտից ցինին եկել է, էլի, ասես կիսա ворց, կիսա տղամարդ, կիսա վճռական, որ ես ուտեղ եմ ապրելու, կմեռնեմ ըստեղ, բայց ծնկի չեմ գա ոչ մեկի առաջ եւ այլն, այդպես կիսատ չես կարա այդ ասես, չես կարա ասես մամայիս մի հայոյեք, բայց առանց երբ որ ես ըստեղ չեմ կարակ, էլի, այդպես բաներ չես կարա ասես, դա չի լինում, այդ չեղավ սրբություն արդեն, էլի։ Իսկ ոչ կիսատ այդ որն է։ Ազնիվ լինեն ասում, զինվորի զենքը ճշմարտությունն է, թիրախը արդարությունն է։ Եթե դու հայ քրիստոնյա ես, ուրեմն ճշմարտության պահը եկե դուրդ կանգնել է, շատ էլ որ այսօր GPS-ով թուրքը քո տուն չի մտել, բայց բարեկամների տուն մտել է գնա նայի էլի, տես, եկել է այդ պահը, կամ պետք է այդ արդեն դադարես այդ անազնիվ վիճակը, ոնց ասեմ, ասենք հարևանին գալիս են բռնաբարում են, ինքը գնում ցավակցում է, մյուս օրը նորից գնում է գործի, չունի այդ արտակարգ իրավիճակը հայտնելու հայտարարելու ունակությունը, որը հենց ինքնիշխանության բառի սահմանումն է ըստ Կարլ Շմիդտի։ Կարլ Շմիդտը ասում է, ինքնիշխանությունը չափվում է արտակարգ իրավիճակ հայտարարելու ունակությամբ։ Ինչքան դու ընդունակ ես քո ռուտինայից դուրս գաս հայտարարես արտակարգ իրավիճակ ու սկսես գործ անել, այդքան դու ինքնիշխան ես։ Հիմա ես կարելի է մի տարի, երկու տարի բացատրել, տենց էլ մարդը չհասկանա այդ, կամ մարդ, որը որ ասենք եթե սահմանամերձ գյուղում է արդեն վերջապես Թուրքիա եկել է իր դուրնը հասել, սկսել է հասկանալ, որ տեսել է Երևանի վրա էլ չի կարա հույս դնի, Ռուսի վրա չի կարա հույս դնի, սկսել է հասկանալ, կա որ ծեծով է հասկանում, կա որ խելքով է հասկանում, պետք է աշխատենք, մեր այս ոգեզեն հարթակի նպատակը այս ձեր գործունեության շնորհիվ պետք է դա լինի, այլապես արդար կլինի, որ մենք լինենք, ասենք ի վերջո լոսում հայտնվենք, թիկներս տան, ասենք Գլենդելի մեջտեղը մի հատ մեծ, ասենք շատրվան կան դե, գնանք թիկներս տանք այնտեղ
Մեր թորները մեր դեմը խաղան, մենք է Թումանյան կարդանք, ասենք հայենք։ Մենք իրավունք չունենք այս հողի վրա ապրենք այս ձևով, էլի։ Շնորհակալություն։ Ձեզ մերսի։